Թուրքիայում ընդդիմության հաղթանակի դեպքում չպետք է ակնկալել արագ եւ էական փոփոխություններ հայ-թուրքական հարաբերություններում։ Ընդդիմության տեխնացու Քեմալ Քılıçdaroğlu-ի շուրջ կոալիցիան բաղկացած է ազգայնական ուժերից, այդ թվում լավ կուսակցությունից, որոնք ցակում են ծայրահեղ աջ ազգայնական գորշ գայլեր կուսակցությունից եւ շատ դժկամությամբ հանդես կգան Ադրբեջանի կամքին հակառակ։ Չի բացառվում, սակայն, որ ընտրություններում հաղթանակ տոնելուց հետո նոր իշխանությունները որթեգրեն Էրդողանի դիվանագիտության հետ համեմատած հարևան երկրների նկատմամբ ավելի քիչ ագրեսիվ եւ սպառնալից քաղաքականություն։ Ընդդիմության հաղթանակի դեպքում կարելի է ակնկալել, որ մի փոքր հանգիստ, մի փոքր ավելի խաղաղ հարաբերություններ կլինեն։ Դրան հնարավոր է հող նախապատրաստեն զուսպ դիվանագիտության համար, որը կկարողանա հանգեցնել հարմար պահին Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների հաստատմանը։